Երբ բարձրագույն լիգայում ես քեզ համար ստեղծում են մաքսիմալ հարմարավետություն, համազգես տխոտածածկը նույնիսկ ամպերն են ցրում, որ անձրև չգա։ Պարապիլիչ սպորտբարը նույն կերպ է աշխատում։ Լաունջ փափուկ կահույք, մեծ հեռուստացույցներ, միշտ թարմ լցնովի գարեջուր և հենց տեղում գործող Vivaro Bookmaker-ական կետ։ Պարապիլիչ սպորտբար, սպորտի սիրահարների բարձրագույն լիգա։ Ամրագրեք նախապես բարձրագույն լիգայում, տեղերը սահմանափակ են 096-35-10-00, 096-35-10-00։ Ողջույն հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, FM 106 եւ կես հաճախությամբ իր աշխատանքն է սկսում Կուի պրոտեստ կամում է ձեռնտու հաղորդաշարը։ Տաղավարում աշխատում են Հայկ ու Հիմինասյանը եւ հաղորդաշարի հեղինակ Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական համալսարանի քաղաքագիտության եւ իրավունքի պատմության ամբիոնի վարիչ քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Լևոն Շիրինյանը։ Ողջույն, պարոն Շիրինյան։ Հարգելի ուղդիրներ, հիշեցնենք, որ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են, կարող են նաև մեզ դիտել leratvakan.am կայքում։ Այժմ ասենք հաղորդման թե բուն առանցքին, այսօր խոսելու ենք ներքաղաքական զարգացումների մասին։ Ինչպես ստացվեց, պարոն Շինյան, որ Հայաստանում, այսպես են հա ձևակերպում, ընդդիմությունը իշխանությունից վատն է, ունենք մի ընդդիմություն, որը որևէ բանի կարծես չի ընդդիմանում։ Ինչ որ ժամանակ ձևանում են, թե ընդդիմադիր են բողոքում են, հենց գալիս է այդ պաշտոն բաժաններու շրջանը ընտրություններից առաջ, ինչ որ կամ կոալիցիա են կազմում կամ համագործակցում են իշխանությունների հետ, ինչպես ում հիմքերը, ինչու։ Նախ ես ձևակերպում մի մասի հետ բացարձակորեն եմ համաձայն, մի մասը ինձ համար ընդունելի չի, որտեղ քաղաքագիտությունը, մենք ձեզ հետ միասին ասել ենք, կողմնական լինելու իրավունքը չունի, այդ չեմ ուզում ասեմ, դուք կողմնակալ եք, պարզապես հարց է։ Այդ մեկ, երկրորդը ես կարծում եմ, որ քաղաքագիտությունը խնդիր ունի օժանդակել քաղաքական գործընթացի զարգացմանը, նրա սուբյեկտների փոխհարաբերության և նրանց տրամաբանության առաջընթացին։ Այդ իմաստով ասեմ, անշուշտ կան, ուրեմն կա իշխանություն, ինքը ակնհայտ է, չէ՞, բայց կա նաև ընդդիմություն, հիմա ընդդիմությունը երկու տարբերակ Հայաստանում ֆոկուս է արվել, և այդ ֆոկուսը աշխատվում է երևի արդեն 10 տարի հավանաբար, ուրեմն ձևավորվում է ընդդիմություն, հա, որը հետո հանգարց պարզվում է, որ այնքան էլ ընդդիմություն չի, ընդդիմություն չի, և պարզվում ոչ միայն ընդդիմություն չի, այլ հակառակը, ինքը նորին մեծություն իշխանության ընդդիմությունն է, հիմա սա քաղաքական դասական ուրեմն ընկալման իմաստով ընդդիմություն չի, բայց սա ուրիշ բան է, ինչն է, նա փակում է ընդդիմության կայացման ճանապարհը և բնականաբար չի օգնում երկրի զարգացմանը, բայց ում է հատուկ, սա հատուկ է այն ռեժիմներին, այն հասարակություններին, ովքեր սոցիալ դասակարգային տնտեսական և քաղաքական և այլ հարաբերությունները զարգացած չեն, լղոզված են այդ բարի համար, եթե ուրեմն կարող եմ ներողություն խնդրել ուրտահայտելու, ուրիշ բան չկա էլի բաց ասելու, լղոզված են, որովհետև դասակարգերի ուրեմն այդ բաժանում եւ այս բոլորը հստակ չի, չի կայացել հասարակության սոցիալ դասակարգային կառուցվածքը, կամ կուզեք նորագույն տերմինով հասարակության ստրատիֆիկացումը դասական իմաստով գոյություն չունի։ Հիմա այս պայմաններում ավտորիտար ռեժիմը, որ ուզի չուզի ավտորիտար է դառնում նույնիսկ, ուրեմն սովետական ժառանգություն, և սովետական ժառանգությունից հետո դեմոկրատիայի խաղեր շատ անգամ, ինքը իր համար ընդդիմություն է ստեղծում, բայց սա չի նշանակում, որ երկրի քաղաքական, տնտեսական, հոգևոր զարգացման պահանջները բավարարվեցին, դրա համար առաջանում է նաև իրական ընդդիմություն, հիմա դա կա, թե չկա, ոնց չկա։ Ես օրինակ կասեի, որ հակառակը, այս պաշտոնական ընդդիմության կողքին, հա, սոցիալիստական, ոչ սոցիալիստական, այս բոլորով հանդերձ, էլի, կա ուրեմն ձևավորվեց, ինձ այդպես է թվում, ուրեմն ազգային դեմոկրատական ուժերի համախումբը, որոնք մեր աչքի առաջ քաղաքական պայքար է մղում, դուք ինքներդ կարծեմ ռեպորտաժ եք տալիս այդ մարդկանց, այդ կազմակերպությունների պայքարից, որոնք իրենց պատկերացումով
ստեղծում կերտում են Հայաստանի ապագան, որ եվա հիմա ոնց չկա, ցա իրական ընդդիմություն, որը ինստիտուցիոնալացման ճանապարհ է անցնում, այն մեկը ինստիտուցիոնալ է իշխանության կամքով, հասկանում եք, դրա համար ոչ ժողովրդի մեջ հետաքրքրություն է առաջացնում, ոչ վստահություն կա, ոչ էլ պետության կայացմանն է ծառայում. Ես կոնկրետ մի բան ասեմ, որպեսզի չլինի իմ խոսակցությունը մերկապարանոց, հնակ ուր են հայտնի, կարծեմ փետրվարի 5-ին էր, չէ, Բարգավաճ Հայաստան կուսակցության համաժողովը, որտեղ նորմալ քննարկում է եղել, ես մասնակցել եմ, որպես փորձագետ, ինձ հրավիրել են, ես տեսել եմ, թե ինչպիսի աղեկտուր ձայներ էին Հայաստանի կործանման վերաբերյալ, հիմա որոնք կարծում էին, որ Հայաստանը եթե SSS չլինի, հետո նաև եթե սահմանադրություն ընդունի, եւ այլ, հիմա այս մարդիկ նույն ջերմեռանդությամբ մոռանալով իրենց խոսքը, չամաչելով նաև, եւ այսպես հանդես են գալիս Հայաստանում եղած կուրսի փոփոխության, հիմա էլ ասում են, եթե այս, ասում են, եթե այս խոր տարբերակը չընդունվի, Հայաստանը կործանվի, առաջ ասում են, եթե ընդունվի կործանվի, հիմա սա ընդդիմություն է, թե չէ, սա իշխանության խաղն է, օրինակ, որը արժանապատիվ խաղել չի, բայց հիմա բոլոր դեպքերում կա, բայց մենք փողոցում տեսանք, հիմա իրենց տեսակետով, իրենց պատկերացումով նաև ուրեմն ուժեր, որոնք հստակ իրենց ուրեմն ընկալած Հայաստանի համար դաժան կռիվ են տալիս, եւ ես համարձակվում եմ նորից կրկնեմ ասել, որոնց ես անվանում եմ ուրեմն ազգային դեմոկրատական ուժերի համախումբ, հստակ է սա, ուրեմն սա ընդդիմություն է, հիմա մի մասին դա դուր է գալիս, մի մասին դուր չի գալիս, օրինակ սոցիալիստական կուսակցություն կա, որ իրեն հրճակել ընդդիմություն, բայց իշխանության հետ անընդհատ շոր խաղերի մեջ է, պաշտոն են ստանում, հետո դուրս են գալիս, ներս են մտնում, եւ սրանք իրենց թվում էր, թե դաշտը զբաղեցրել են, կան նաեւ ոչ սոցիալիստական ուժեր, կարծես թե, եւ հիմա շատ նեղացած են, որ ընդդիմությունը առաջացել, որը իր բնական տեղում է, հիմա ինչքանով զարգացում կունենա սա հարցը։ Շատ ձեր նշած ընդդիմադիր մարդիկ, ովքեր վերջին օրերին անընդհատ մեր կենտրոնական դրական հանձնաժողովի դիմաց էին գալիս, էին պատտվում, էին գնում էին, բայց այն մարդիկ, ովքեր ցանկանում էին, որպիսի տեր կանգնեն իրենց ոչին, այսպես ասեմ, ասում էին, մենք ինչպես գնանք այս ընդդիմության հետևից, ովքեր են այստեղ մեր առաջնորդները, օրինակ Ռաֆի Հովանիսյանը վերցրել էր ծաղիկներ, էր տանում դնում, փորձում դնել եւ ոստիկաններ արգելում էին, եւ այսպես ծաղկա դնել չդնելու կռվի էր, այսօք սա է ընդդիմության, կամ մի անցած անգամ Ռաֆի Հովանիսյանը գնաց աղոթելու, մի երրորդ անգամ ժառանգության, կարելի ասել այսպես հասարակական վստահություն վաստակած պատգամավորներին փոխարինեց այլ պատգամավորներով, հա, այլ քաղաքական գործիչներով, որոնք հասարակության համար ընդունելի չէին, ինչպես մարդիկ, այսինքն շատերը այսօր ասում են, այո, ես պատրաստ եմ իմ ոչի հետևից գնալ, բայց տեսնելով, թե ով է առաջնորդում ոչի ճամբարը շարժումը, հրաժարվում են գնալ։ Հիմա ես, դուք հարցը, երկու հարցը ստեղ իրար հետ խառնվում է, այն տեխնոլոգիական մասը, որը ծաղիկ դնել կամ չդնելն է, աղոթել չաղոթելը, ուրեմն սա տեխնոլոգիական մասն է, կա գործընթացը, որ գնացել է, հիմա օրինակ ես այդ երկուսին էլ կարող եմ պատասխանել հետևյալով, այսինքն եթե իշխանությունը ոստիկանության հստակ հզոր պատնեշներով կանգնում ճանապարհները փակում է, եւ ամեն մի գործողություն ուրեմն քննարկում է օրենքի պաշտպանության տեսակետով, ընդդիմությունը, որը զինված չի եւ չի ուզում զինվել, մենք էլ չենք ուզում զինվի, ինչպես է հարցը լուծելու, դուք կասեք, ինչպես է հարցը լուծելու, ծաղիկ դնելով հաստատ չի, հիմա չի լուծելու, սա իրենց, հիմա այդ դեպքում ասում ենք, այսպես է պատասխանը, եթե դուք ծաղիկ դնելու պարագայի հետ համաձայն չեք, դուք գնացեք քար դրեք, եթե դիմացինը, սա ասեցի տեխնոլոգիական մաս է, ամենց որ այստեղ կարծում եմ մենք չպիտի բևեռանանք, ես համենայնդեպս կարծում եմ, որ այդ տեխնոլոգիա մասերի ուրեմն վրա չպիտի բևեռանալ, բա որ մեկը խոսում է Հայաստանի ապագայի մասին, պատկերներ է առաջացնում եւ կռիվ է տալիս նախարարական տեղերի համար, ոնց եք բացատրում, սա էլ իշխանության հետ է, այսինքն ուզում եմ ասել, այսպես է, հիմա մնացածներն այսպես, դա իրենց երևի պիտի կանչեք այդ ուրեմն կուսակցությունների, խմբակցությունների ղեկավարների, նրանց հետ խոսեք, հարցնեք, ասենք վատ չի լինի, որ Ռաֆի Հովանեսյանին կանչեք, թող ինքը բացատրի, թե դա ինչի էր անում, բայց ես երկրորդ մասն ասեմ, որտեղ իր մասին ասեցիք,
Բայց Ռաֆի Հովանեսյանը մի քանի տարի է, որ դերակատարություն է ստանձնել, խոսում է արևմտյան քաղաքական մշակույթի պարամետրերով, որ ուզում էիք, որ խոսում է Հայաստանի ուրեմն բարեփոխումների մասին, որ ուզում էիք եւ այլն։ Եվ այսպես ասենք, հա, արևմտյան քաղաքական մշակույթի լավագույն ավանդույթները փորձում է Հայաստան տեղափոխել։ Ինչի՞ դրա մասին ոչ մեկը չի խոսում եւ չի ասում։ Հասկանում եք ոնց է։ Որովհետեւ խոսում էր դրա մասին, բայց ինքը իր վերջին, ես ասա ոչ թե իմ տեսակետեն եմ ասում, այլ բարձրաձայնում եմ այն տեսակետերը, որ լսել եմ։ Այսինքն, երբ ինքը օրինակ եմ ասում, Փորթանական ընտրությունների ժամանակ ժառանգության այս ընտրախավի, որը ձևավորվել էր, պայքարում էր թե փողոցում, թե ամեն կրպակի վրա, ամենտեղ օրենսդրական մակարդակով, այս մարդկանց դուրս հանեց եւ բերեց այլ պատգամավորներ, այստեղ արդեն այդ վստահության, այդ նույն արևմտյան արժեքներին հավատը կորավ ժողովրդի, որ այս մարդը անկեղծ է իր արժեքները։ Բայց այդ դեպքում ինչու են հետևից գնում, ես արդեն։ Բայց այլևս չեն գնում, այդ է հետ։ Մենք չտեսանք, ես հանրաքվեի օրերին հետևից գնացող չկան, նայեցեք, այսպեսի մի բան կա, այսինքն միշտ էլ ռադիկալ ուժին, եթե դա ռադիկալ է, այն ուժին, որը վերափոխումներ իրական ծրագրով է գնում առաջ, չէ, նրան շատ դժվար է նրա հետևից գնալ, եւ մարդիկ չեն գնում, որտեղ մարդիկ ուզում են հանգիստ լինի, նաեւ բարեփոխում լինի, այսինքն ուզում են Ֆրանսիայի քաղաքական կյանքը Հայաստանում, բայց Ֆրանսիայի իրականություն ուրիշ է, Հայաստանի ուրիշ է, դուք կմտածեք ուրիշ երկրներում, որ կարեք լինի այնպիսի գործողություններ անել, ինչպիսին Հայաստանը, օրինակ ինձ համար տարօրինակ է, հասկանալի չի, իհարկե բացատրելի է, թե Հայաստանին այսքան ոստիկան ինչի է պետք, ինչի համար է, աղքատ երկրում փոխանակ տնտեսությունը կարգավորվի, կյանքը կարգավորվի, բողոքի տեղեր չլինի, ոստիկանության շարքերն են շատանում, մեծանում եւ այլն։ Հիմա, բայց դա ստեղծված վիճակի մասին է խոսքը, այ ուրիշ բան լիներ, եթե երաշխավորվել ընտրությունների նկատմամբ իշխանության կողմից 100%-անոց վստահության այդ պարագան, այն ժամանակ ոչ մի բանի կարիք չէր լինի, ժողովուրդը կիմանար ում հետևից գնա, ում հետևից չգնա, այս հարցը չէր առաջանա, բայց դուք պետք է նկատի ունենաք, որ նաև այդ հարցերը դրվում են շրջանառության մեջ են դրվում, չէ՞։ Ինչ է, ես օրինակ հիշում եմ 96 թվականի, 95 թվականից կարող եմ ասել, բայց 96-ին ասեմ, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյան երկրորդ անգամ ընտրվում էր, եւ հայոց սպարապետը կանգնեց ավտոմատով եւ ասեց ընտրված են լինի, չի անցնելու եւ վերջ։ Հսկանից հետո ինչ ժողովրդի մեջ այդ վստահությունը չկա, հիմա անընդհատ առաջանում են խմբեր, որպես հարցը կարգավոր են, բայց տեսնում եք, որ հարցը չկարգավորվում։ Այնպես որ սա օբյեկտիվ հավանաբար իրողություն է, բայց այդ օբյեկտիվ իրողության մեջ կա մի պահանջ, որը պիտի կատարվի։ Հայաստանի քաղաքական էլիտան պարտավոր է, ոչ թե ամտատասի ընդդիմությունը թույլ է, այլ ինքը աշխատի, որ ընդդիմությունը նաև ուժեղ լինի, դրա համար նաև ընդդիմություն չպետք լինի, որը հովանավորվում է։ Մենք տեսանք, չէ, ովքեր էին ուղտերի քարավաններով գնում, եւ սրանք գնացին, եկան եւ սկսեցին քարոշչությունով զբաղվել, բայց ես որ մեր նախակայի ուրինման այդ, այսպես ասեմ, ստապ ռեալ մտածողությանը շատ եմ հավանում, ես կանխատեսել եմ, այսպես ասած, եւ ուրեմն հիմա հաստատում եմ, որ ճիշտ արեց նախակայը, սրանց այլևս չօգտագործեց, ովքեր գնացին երթվեցին իր մոտ, հիմա ընդդիմություն էի թե չէ, դրա համար պետք է թողել դաշտը գայանա, այդ կայանա, որովհետև այսպիսի բան ասեմ, եթե ուզում եք, որ պետություն ստեղծվի, որը սովետական սոցիալիստական հանրապետություն չէ, որտեղ պրոլետարիատ դիկտատուրա հաստատել հնարավոր չէ, եւ այլն եւ այլն, եւ աշխարհում էլ տանտունելը չի, թողեք ընդդիմությունը օգնեք, որպեսզի կայանա, ուժանդակեք ընդդիմության կայացմանը, ոչ թե սուտ չագերտներ մնդրություն սարկեք, բոլոր ճամփեքը փակեք։ Պարոն Շինյան, շատերը ասում են, որ այլևս, այսպես ասենք, հույսը կորցրել են քաղաքական պայքարի միջոցով ինչ-որ բան փոխելու, եւ ասում են, որ եթե ուզում ես փոխես ինչ-որ բան երկրում, ապա գլուխդ կախ, բերանդ փակ, աշխատիր, ու տարբեր ոլորտներում, հա, մեկը մշակույթի ոլորտում, մյուսը ծրագրավորման ոլորտում, երրորդը չգիտեմ ինչ-որ տնտեսության ոլորտում, արդյոք այս կերպ հնարավոր է փոխել ինչ-որ բան։ Մի մասն էլ ասում է, որ ընդվզիր, ինչի՞ չեք ասում դա։ Եթե դա ասում են, եթե ընդվզիր, հիմա ինչն է հարցը, անշուշտ նայել են ասում, բայց այսպես մի բան ակնհայտ է, որ երկիրը այս ճանապարով ապակա չի կարող ունենալ, հիմա մի դժբախտ բան կա, որ մեր ժողովրդի բնավորության մեջ դրսևորվում է, և ես պիտի ասեմ, արտագաղթն է դա,
Դերևս 1912 թվականին Հովհաննես Թումանյանը, ահա թե ինչու իր հրապարակախոսական այդ աշխատանքի մեջ ասում էր, որ հայ ժողովուրդը գտել է հարցի լուծման ճանապարհը, դժվարությունից դա թուրքական լինի թե ինչ, երկրից գնում է ու գնում է, սա պետք է վեճ տրվի, եւ ժողովուրդը պետք է ակտիվանա։ Սա Թումանյանի խոսքն է, որ ես կարծում եմ, որ այսօր պիտի հիշեցվի որպես բացասական միտում, որ տանթույլատրելի է։ Հիմա երկրորդ մասը կա, ես կարող եմ իմ կողմից ասել հետևյալը, որ հուսահատվերը անթույլատրելի է, մանավանդ հստակ պիտի գիտակցվի, հուսահատ ժողովուրդը պատմության ասպարեզը թողում է, շուտ կամ ուշ, ուրեմն սա էլ էսպես, երրորդն եմ ուզում ասել դրա մեջ, ես պիտի ասեմ բարեկամներ, չափազանց դժվար է պետություն ստեղծելը, չափազանց դժվար, դա դաժան պայքար է տասնյակ հարյուր տարիների, վերցրեք Ֆրանսիայի պատմությունը, հիմա ինչ որ Ֆրանսիան կա, Ֆրանսիան 4-5 անգամ դաժան հեղափոխությունների ճանապարհ ու անցել, իհարկե մենք գիտենք, որ մեր տարածաշրջանում, մեր պարագայում դա թույլատրելի չէ, ցանգալի չէ ընդհանրապես, բայց դա չի նշանակում, որ նրա ճամփեն, ժողովրդի վերածննդի ճամփեն պետք է փոխվի, պիտի ձևերը գտնել երկիրը կարգավորելու համար, եւ վստահ եղեք, որ այսօր չգտնվի ձևը, ճանապարհը վաղը կգտնվի, հիմա ես չեմ կարող այդպես ֆոկուս անեմ, ասեմ ինչ, որովհետեւ ընդդիմությունը կայանալու է փողոցում, ճանապարհը գտնվելու է փողոցում, չի լինելու արհեստական այդպիսի բաներով, էլի, ցանկություններով եւ այլն, եւ դա լինելու է, լինելու է, բայց դրա համար պետք է այդ լավատեսությունը պահել եւ կարողանալ պայքարը շարունակել, պայքարը շարունակել, եւ կամ մարդիկ, որոնք շարունակում են, օրինակ ես մի բան ասեմ, այս հանրաքվեից հետո, որ առաջացավ, որոնց ես հիմա անվանում եմ սոցիալ-դեմոկրատական ուժերի համախումբ, որը կուսակցություն չէ, ստեղության կոնֆեդերատիվ կառույց է, ուրեմն այս ստեղծվածը սա նվաճում է, հիմա սրանց ղեկավարները, նույն Ռաֆի Հովհաննեսյանն է, Ժիրար Սեփիլյան եւ այլն, էլ այսպես, ինչ որ տեսնում եք Արմեն Մարտիրոսյան, մյուսները այսպես, հա Լևոն Զուրապյան, այսպես Արամ Մանուկյան, եւ եթե շարունակեք կստացվի այնտեղ արդեն Մակեյան եւ այն 100 կարող եք անել, ուրեմն այս համախումբը, որը ընդդիմության էլիտար մասն է ստեղծում, ծնվում է դա, ինքը ունի հատուկ պատասխանատվություն, հատուկ Հայաստանի Հանրապետության հանդեպ, որովհետեւ ինչի համար Հայաստանը տասնյակ տարիներ ընդդիմություն չի կայանում, սա առիթ է փողոցում պայքարով ստեղծված այդ ընդդիմության կորիզոնտ լայնելու, իրա բովանդակությունը ավելի լավացնելու եւ գնալու առաջ, իրենք ունեն հատուկ պատասխանատվություն, դրա համար կողքները պիտի նայեն այդ Սարկովի ընդդիմության գործնեությունը, հա, եւ սրանք տան գնան են հունով, ինչը կստեղծի Հայաստան եւ հայրենիք, իշխանությանն էլ ինչ պետք է մաղթել, նման երկրները պարտադիր պետք է ունենան ընդդիմություն, ինչպիսի մերն է, եւ դա հստակ է, տեսեք, բևեր է առաջանում, կա հանրապետական իր պիգմեյներով, ում ուզում եք մեջը դրեք, ամեն մեկը թող ինքը իր խղճին դնի ձերքը եւ ասի պիգմեյներն ովքեր են, հանրապետական կուսակցությունը, սա մի բևեր է, իշխանության բևերն է, խորհրդարաններս է դուրս, կարևոր չի դա, եւ երկրորդը այդ ասեցի ազգային դեմոկրատական ուժերի համախումբն է, որը երկրորդ բևեր է, ուրեմն սա անպայմանորեն պիտի կայանա, չի կարելի ուրեմն չգնալ առաջ, որովհետև կան նաև տեսաբաններ եւ այլ մեջները, տեսեք, ասենք Չուգազյան, ինչով է բակաս եւ այլ, ես իբայց հիմա ասեմ, որ սրանց մեծ մասին չեմ ճանաչում, բայց ինձ համար կարևոր էլ չի, այս սա կա էլիտար էս խումբը եւ չպետք է աշխատել անընդհատ սրանց վարգաբեկել, ինչու եսպես չեն անում, ասեմ ինչու, որտեւ եթե իշխանությունը պատնեշ է ստեղծում ոստիկանական, ուրեմն դա կարելի հաղթարել ուժ-ուժով, բայց ակնհայտ է, մարդիկ չեն ուզում ուժ, մենք էլ չենք ուզում, դա նշանակում է, որ ընթացքը պետք է դնել դեմոկրատական ընթացակարգի մեջ եւ հրաժարվել գայթակղությունից, սեփական թորների, ծորների ապական, չեղած ապակա Հայաստանում ապահով աթոռ ապավելու համար չի կարելի ընտրություններ կեղծիքի մեկ նայ վերածել, չի կարելի, անթույլատրելի է, հիշելով, որ մենք ունենք իրավական կյանքի, քաղաքական կյանքի հազարավոր տարիների լավագույն ավանդույթներ, եւ դրանք դրսեւորվում մեր պետականությունների մեջ առաջին, եւ դա առաջին հանրապետության կյանքի մասն է եղել,
Ուրեմն ես պետք է գնալ առաջ, իսկ իրենց էլ հաջողություն պետք է ցանկանալ։ Ես վերլուծողներին էլ պետք է խորհուրդ տալ, անընդհատ մի որոնեք վատ բաներ, անընդհատ գտեք մեջը։ Տեսեք այդ ռաֆի արածի մեջ լավ բան չկա, անընդհատ պետք է այլապես ստացվում է, այսինքն մեր խնդիրը ոչնչացնելն է։ Ինչու աղոթես, լավ արեց, հայ մարդը աղոթել է, ես իմ կողմից եմ ասում։ Ես հակառակ, ով որ չի աղոթում, նա հայ չի։ Ինչ քրիստոնեական բան է արել, մատը փաթաթան են դարձրել, բայց որ բոլշևիկյան այդ բաների վրա երթվում էին տոմսերի Լենինի գլխի վրա, սա ինչի արտառոտ չի, ուզում եմ ասել, այս բարակաները ոչ ես նրա կողմ եմ, ոչ նրա կողմ եմ, քաղաքագիտությունը ձեզից պահանջում է, եղեք գործընթացի կազմակերպման դրական իմպուլսների զարգացման կողմը, որպեսզի կայանա, որ 5 տարի հետո նորից չասեք, ինչու չկայացավ, բայց որ ոչնչացնեք, ոնց կկայանա։ Հասկանում եք ոնց։ Շնորհակալություն, պարոն Շինյան, հարգելի ընկերներ, հիշեցնենք, լսում էիք, ուի պրոտեստ կամում է ձեռնտու հաղորդաշարը, տաղավարում աշխատում էին Հայկու Հիմնասյանը եւ հաղորդաշարի հեղինակ Հաչատուր Աբովյանի անվան մանկավարժական համալսարանի քաղաքագիտության եւ իրավունքի պատմության ամբիոնի վարիչ, քաղաքական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր Լևոն Շինյանը։ Հաջողություն։